Սմբուկի գլխավոր վտանգը, որը մարդիկ չգիտեն։ Ինչու է հանկարծ սմբուկը դառնում վտանգավոր մթերք։ Պատասխանը մեկն է՝ սոլանին։ Սա բնական թույն է, ալկալոիդ, որը սմբուկը արտադրում է բնության մեջ միջատներից և սնկերից պաշտպանվելու համար։ Երբ սմբուկը թարմ է և երիտասարդ, սոլանինի քանակը նվազագույն է և անվնաս։ Բայց հենց որ սմբուկը գերհասունանում է կամ ծերանում է կամ երկար մնում է արևի տակ, սոլանինի մակարդակը կտրուկ բարձրանում է։ Եթե դուք ուտում եք գերհասունացած, մի փոքր արդեն դառնացած սմբուկ, դուք ուղղակիորեն թունավորում եք ձեր օրգանիզմը։ Դա կարող է առաջացնել սրտխառնուց, փսխում, փորլուծություն, գլխացավ և նույնիսկ ջղաձգումներ։ Ըստ վիճակագրության, սմբուկ ուտելուց հետո շատերն են նման ախտանշաններ ունենում, սակայն մարդկանց 99.9%-ը չի էլ հասկանում, որ այս ախտանշանների թաքնված պատճառը հենց գերհասունացած